Հացի մասով Վրաստանը մեծ խնդիր ունի։ Հայաստանը ավելի բարձր գնաճ ունի։ Դա հնարավոր է միայն այն դեպքում, թե ինչի պահանջարկ ունի մեր երկիրը։ Փաստորեն հիմա բնակչության մեծ մասի հիմնական ծախսումները գնում են սննդամթերքի ու առաջին անհրաժեշտության ապրանքների գնելու վրա, եւ իմ գործընկերը արդեն նշեց, որ գնաճի հիմնական բաղադրիչը հենց այդ ապրանքների գների աճն է եղել։ Այն ապրանքները, որոնց գները իջնում են, ցավոք սրտի մեր գնորդները չեն գնում այդ ապրանքները, որի հետևանքով դա գնաճի վրա ազդեցություն չի ունենում։ Եվ դա գալիս է նրանից, որ մենք դեռ դրա պահանջարկը չունենք, կամ գոնե դեռ այդքան հարուստ չենք, որպեսզի գնենք այնպիսի ապրանքներ, որոնց գները իջնում են։ Մեր համախառը ներքին արդյունքում ներմուծումը կազմում է 40%։ Ճիշտ է իմ հրապարակած տիպը, մոտարապես։ Համախառը ներքին արդյունքում ընդհանրապես զուտ արտահանումն է նաշվում։ Լավ, այս ուսանիշը ինչով բացատրել, կամ ինչ է նշանակում այս տիպը։ Ներմուծումը։ Նշանակում է, որ մենք ավելի շատ ներմուծում ենք, քան արտահանում ենք։ Հիմա դրա ազդեցությունը մեր բուն խնդրի վրա։ Չէ, եթե գնաճի տեսանկյունից ենք նայում, շատ հաճախ ներմուծումը կարող է նույնիսկ օգնել, երբ որ դու ունենում ես խնդիրներ քո երկրում, ներմուծված ապրանքների գները բացակցային դաշտ են ստեղծում քո արտադրած ապրանքների լինելով համասեռ, կամ նույն ապրանքը, այսպես ասեմ, նույն ապրանքը վերում ես դրսից, ինչ որ դու ես արտադրում, եւ մրցակցային դաշտում գները կարող են իջնել։ Եթե սրան գնաճի տեսանկյունից ենք նայում, այստեղ շատ հաճախ կարող է հակառակ էֆեկտը լինել։ Սա մի ուրիշ խնդիր է, երբ որ դու ունես վճարային հաշվեկշիռի, այսինքն երկրից ներմուծված եւ արտահանված ապրանքների սալդոյ բացասական, ուրեմն մնացորդ, որը այլ խնդիրներ է ծնում իր հետևից, ասենք բերում է իր հետ ճնշումներ փոխարժեքի վրա եւ գնաճի վերածվում է, դա կարող է այդ ռիսկը բար իր հետևից հետո կարող է վերել գնաճ փոխարժեքի ուղով։ Այսինքն ձեր նշած տնտեսության կառուցվածքը նույնպես կարող է այդպիսի ռիսկեր պարունակել։ Բնականաբար, եթե արժե զրկվում է քո ազգային արժույթը, բնականաբար, եթե դու ներմուծում ես ապրանքների մի զգալի մաս, բնականաբար դու պիտի գնաճել ունենաս։ Հիմա բերեք մենք արդեն մոտենանք եզրագծին, եւ եթե կարող ենք այդպիսի կանխատեսում անել, անենք դա։ Ինչ քայլերից է կառուցված այն ճանապարհը, որը ամենակիչ կորուստներն է իր ներսում պարունակում։ Խոսքը էլի գնաճն է հիմքում, ինչ պիտի անել, որ մարդիկ ավելի շատ չընկնեն այդ գնաճային ճնշումների տակ։ Այստեղ դրսում կարծենք նաև դրսին, հիմա լսենք ձեզ։ Մինչև մոտենամ ձեր առաջարկած հարցին, մի դիտարկում եւս, որը շատ կարեւոր է։ Իհարկե մենք մեր սպառողական զամբյուղում Հայաստանում նկատում ենք բավականին մեծ կշիռ ունենք պարենային ապրանքների, մոտավորապես 54% է կազմում այն։ Մեր նման երկրների շարքում ինչու է այդպես, չենք ասում ինչու։ Դա ազգային վիճակագրական ծառայությունների հարցումների արդյունքում է կատարվում եւ միջին հայկական ընտանիքի զամբյուղը, այսպես ասած, պատրաստվում, որտեղ այս պայի դրությամբ մենք 54% ունենք, որը շատ բարձր ցուցանիշ է։ Օրինակ Ռուսաստանն ու Ղազախստանը, այս ցուցանիշը Ռուսաստանում եւ Ղազախստանում աշխատան 38% է։ Ինչ է սա նշանակում, սա շատ կարևոր հանգամանք է։ Օրինակ 10% գնաճը պարենային ապրանքների Ռուսաստանում, Ղազախստանում եւ Հայաստանում 1.5% ավելի գնաճը բերում ընդհանուր Հայաստանում։ Տեխնիկական բոլոր տեղերում նույն գնաճն է, բայց մենք ավելի բարձր կարձանագիր ենք։ Սա որպես մենք ուտելու վրա ավելի շատ ենք ծախսում, քան մեր ազգային վիճակագրական ծառայությունը ասում է, որ մենք ուտելու վրա ավելի ենք ծախսում,
նոր հարցումներ են արվում, այդ կշիռները փոխվելու են, այս տարի տեսնենք, մենք սկսել ենք ավելի քիչ ուտել, ավելի շատ հանգիստ կամ ծառայությունների վրա ծախսել, դա մի քիչ ավելի ուշ։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, բոլոր մեր տաղավարներում էլ ողոքեցին, որ 2010 թվականը իրենց երկրներում գնաճային է եղել և պարենային ապրանքների մասն էր բոլոր տեղերում էլ խոսքը, այո, սա իրականություն է, և ցավոք ոչ միայն Հայաստանին բնորոշ կամ Ռուսաստանին բնորոշ, այլ ծածկել է ամբողջ աշխարհը։ Չեմ կարծում, որ մենք հետագայում պիկեր ունենանք այսպիսի, ինչ որ 2010 թվականին եղավ։ Իհարկե, գնաճի տեմպի, պարենային գնաճի համաշխարհային մասշտաբով բարձրացումներ կլինեն, բայց ոչ այս տեմպերով, դա այն վկայում նաև շատ միջազգային և խոշոր հետազոտական կենտրոնների կանխատեսումներ։ Սա նշանակում է, որ համապատասխան դրամավարկային և հարկաբջտային քաղաքականությունների միջոցով աստիճանաբար կարելի է մեղմել գնաճի ազդեցությունները, իհարկե, աստիճանաբար կարելի է մեղմել և հասնել այնպիսի մի ցանկալի գնաճի մակարդակին, որը որ ցավալի չէ, ասենք սովորական սպառողի համար։ Շնորհակալություն, Համաշխարհային բանկը 4-4.5 այդպիսի կանխատեսում է արել եկող այս տարվա համար, ինչ հաշվարկների հիման վրա դա։ Իհարկե, հաշվարկները գոյացել են գոյություն ունեցող միտումների հետ կապված, բայց վերադառնալով ձեր հարցին, թե ինչ պետք է անել կամ ինչ կարելի անել, միանգամից ասեմ, որ լիբանանյան մեր գործընկերը արդեն 2-3 ճանապարհ ներկայացրեց։ Իհարկե, պետք է տեսնել արդյոք, օրինակ, այդ նպաստների տրամադրման տեսակետից կամ ուրեմն սպառումը խթանելու տեսակետից առաջարկվող քայլերը արդյոք ի վիճակի է այսօր մեր կառավարությունը իր ուսերի վրա վերցնել, արդյոք մեր բյուջեն ի վիճակի է իր ուսերի վրա վերցնել։ Դուք արդեն գիտեք, որ 2009 թվականին ճգնաժամից հետո կառավարությունը ձեռնարկեց հսկայական քայլեր, որպեսզի ճգնաժամի ուրեմն հետևանքները մեղմվեն, և 2010-ին մենք տեսանք որոշակի վերականգնում, բայց նաև ահագին ռեսուրս ծախսվեց այդ վերականգնման վրա։ Հիմա ֆինանսական ռեսուրսների առումով արդեն մենք ավելի քիչ հնարավորություններ ունենք այդ գնաճային ճնշումները մեղմելու վրա, և ես ուզում եմ նաև արձագանքել իմ գործընկերոջ ուրեմն միտքը, որ այստեղ պետք է ավելի շատ կառուցվածքային և բարեփոխումնային ուղություններով ընթանան այդ պրոցեսները։ Բերեք վարձ ասեմ, տնտեսությունը դարձնել մրցակցային, այս է մեր խնդիրը։ Այո, մրցակցության ապահովումը, ենթակառուցվածքների հնարավորությունների խթանումը, այո, կլինի այն երևի հարմար ճանապարհը, որը այս պահին կարող է իր վրա վերցնել պետությունը, որովհետև այլ ռեսուրսները քիչ թե շատ սպառված են երևի։ Հասկանալի է։ Հիմա մենք ավարտում ենք արդեն, հարգելի Լոս Անջելես, դուք որևէ ամերիկյան մոդել կարող եք առաջարկել մեզ, եթե արդյունավետ լինի այդ մոդելը, կօգտվենք անպայման դրանից, ինչ պիտի անել, որպեսզի շատ չնեղվել այս գների փոփոխությունից։ Այո, որպես ֆինանսական խորհրդատու խնդրում եմ մեզ մի խորհուրդ տվեք։ Պետք է պարտքերը փորձել նվազեցնել, նոր պարտքեր չձեռք բերել, որովհետև նոր պարտքերը բնականաբար ավելի կդժվարացնեն, պետք է յուրաքանչյուր անձնավորություն գրի իր համար բյուջե, նախահաշիվ, հայերեն գեղեցիկ բառը չէ, նախահաշիվ, թե ինչ կարող են ծախսել, իրենց եկամուտի ինչքան է, ինչքան ծախսելու իրավունք ունեն։ Մենք հայերս առհասարակ ունենք մի պրոբլեմ, որ երբ որ մեկը գալու է մեզ մոտ այցելության կամ հյուրության նոր տարվա սեղան կամ ինչ-որ մի առիթ, մենք ուղղակի մեր զգացմունքներով ենք սկսում ծախսել, ոչ տրամաբանությամբ, և հետո զգացական այդ աշխարհի գործած մեղքերի համար տրամաբանական դաշտում մենք մեր բանկին պետք է պատասխաններ տանք, երբեմն չեն կարող լավ պատասխան տալ։ Ինչից են առաջարկում զրկվել։ Մոսկվա։
Moscova-ի խորհուրդները պիտի գրի առնել։ Այո, ճիշտ է, որ ինֆլյացիան այնպես բանա, որը ոնց որ այդ անպայման ոնց որ էկոնոմիկայի համար է անխուսափելի, հա։ Ամենակարևորը ոնց որ ճիշտ ասացին, որ այդ ինֆլյացիան լինի կանխագուշակելի, որ կարողանանք մենք վերցնենք այն ինվեստիցիաները, այն կրեդիտները, այդքան վատ բան չի, որ կարողանանք հասկանանք վաղը ինչ ա լինելու ու մենք ինչ-որ բան, ինչ-որ մի բան ստեղծագործենք։ Այդ պարզ է, որ ամեն 10 տարի, 8-10 տարի գները պետք է երկնապատկեն։ Ամեն 10 տարի, եթե տարեկան 8-9-10% կապ չունի, պետք է բարձրանան, բայց ամենակարևորը, որ այդ բարձրացումը լինի պարզ եւ ինչ-որ շատ բարձր, շատ ռիսկի սկաչոկներ չլինեն։ Անցյալ տարի այդ սկաչոկը եղավ, որովհետեւ նախացյալ տարի մենք շատ ուժեղ ճգնաժամ էինք ունեցել, բայց հույսով լինենք, որ այս տարվանից արդեն մենք կունենանք շատ այնպես ավելի հասկանալի սիտուացիա եւ կարողանանք ներդնել ֆինանսները ճիշտորեն եւ զարգացնենք էկոնոմիկան։ Շնորհակալություն։ Պարոն Մարկարյան, ամփոփելու ձեզ հնարավորություն տանք։ Ինչ ասես։ Ամփոփելու հնարավորություն։ Ամփոփելու։ Ես նորից եմ ուզում կրկնել, որ ինֆլյացիան դա անհատական բան է, դա անհատական բնույթ է կրում, ինչպես նաև մարդու ճնշումը, այնպես եւ յուրաքանչյուր մարդու ավելի շուտ տնային տնտեսության ինֆլյացիան յուրահատուկ է, եւ յուրաքանչյուր մարդ պետք է աշխատի, այնպես աշխատի, որպեսզի հասցնի տնտեսական աճի հետևից։ То есть տնտեսությունը դա էլ միշտ մի սպորտաձև է, եւ այդ սպորտաձևում այն մարդիկ, ովքեր հետ են ընկնում, նրանք ինֆլյացիան զգում են, որովհետեւ աճը կոտրվում է նրանց մեջքի վրա։ Այն մարդիկ, ովքեր մի շին խմբի մեջ են, նրանց համար գները ոչ բարձրանում են, ոչ իջնում են։ Այն մարդիկ, ովքեր գլխավորում են այդ ուրեմն սպորտաձևը, նրանք շահում են, հաղթողը ստանում է ամեն ինչ։ Եվ ուստի պետք է աշխատենք բոլորս լինենք հաղթողների շարքում, որպեսի այդ ինֆլյացիան մեր վրա չանրադառնա։ Այսքան երևի։ Շնորհակալություն։ Եթե կարելի է, մի երկու խոսք մոնոպոլիայի մասին։ Իհարկե մոնոպոլիան այդ լավ բառը ինչու՞ չենք։ Մենք զգում ենք, որ ձեր դուք միշտ շեշտում եք ձեր